Դրա մասին չեմ սիրում խոսել, իհարկե, ու չեմ անում երբեք, սա թող լինի բացառություն։ Մեր «Անհայտ բաժանորդը» ֆիլմի ընթացքում տեսարան էինք նկարում, երբ իմ հայրը, ըստ ֆիլմի, զանգում է ու ես պետք է գամ, որ բարձրախոսով լսեմ ու շարունակենք տեսարանը։ Ես գալիս եմ, այդ առաջին կտորը խաղում ենք ու տեխնիկական հարցեր կար շտկելու, լույս եւ այլն եւ այլն, մի րոպե տալիս ենք ստոպ, ընդամենը մի րոպե։ Ես մտնում եմ սենյակ, որտեղից էլի պետք է դուրս գամ դուրս, որ այդ տեսարանը շարունակենք, մեկ էլ Արշոն, Արշալույս Հարությունյանը մոտենում է ինձ ու ասում է. «Նստի, խնդրում եմ, մի հատ բան եմ ուզում ասել»։ Ասում եմ՝ «Ինչ եղավ, տեքստն եմ սխալ արել, շփոթել եմ ինչ-որ բան», ասում է՝ «Չէ, հայրդ մահացավ»։ Վերջ։ Այդ կադրը ավարտվեց այդտեղ։ Դե լավ, ուժեղ չես հիմա, ինչ պիտի անես։ Թուլանաս, ուշաթափվես, ինչ։ 7 հոգի լրիվ թուլացած նայում են քեզ, խղճալով, կարեկցելով ու որոշում են, որ ինչ անեն, որ քեզ փրկեն, իրանք իրանց մեջ։